ենթավերնագիր, կանանց ծնածների մեջ ամենամեծը, Մաթեոսի ավետարան 11:7-14. Բայց երբ որ նրանք գնացին, Հիսուս սկսեց ժողովրդին ասել Հովանեսի համար. «Ինչ տեսնելու դուրս գնացիք անապատը, մի եղեք քամուց շարժված, ապա ինչ տեսնելու դուրս գնացիք, մի մարդ փափուկ շորերով հագնված, ահա փափուկ հագնողները թագավորների տներումն են, բայց ինչ տեսնելու դուրս գնացիք, մի մարգարե, այո, ասում եմ ձեզ, մարգարեից էլ ավելին, որովհետև սա այն է, որի համար գրված է. Ահա ես իմ հրեշտակը ուղարկում եմ քո երեսի առաջին, որ քո ճանապարհը քո առաջին պատրաստ է. Ճշմարիտ ասում եմ ձեզ, կանանց ծնածների մեջ չի վերկացել Հովանես Մկրտչից մի մեծը, բայց երկնքի արքայության միջի փոքրը նրանից մեծ է. Բայց Հովանես Մկրտչի օրերից մինչև հիմա երկնքի արքայությունն ուժով է առնվում, և ուժովները հափշտակում են նրան, որովհետև բոլոր մարգարեները և օրենքը մինչև Հովանես մարգարեացան, և եթե կամենում եք ընդունել, նա եղյան է, որ գալու էր. Մարդիկ դուրս էին գնացել դեպի անապատը, որ տեսնեն Հովանես Մկրտչին, որն ասում էր. «Իժի զավակներ, ապաշխարության արժանի պտուղ արեք»։ Եվ Հիսուսն ասում է նրանց. «Բայց ինչ տեսնելու դուրս գնացիք, մի մարդ փափուկ շորերով հագնված, ահա փափուկ հագնողները թագավորների տներումն են»։ Հիսուսը վկայում է Հովանեսի մեծության համար. «Ինչ տեսնելու դուրս գնացիք անապատը, մի վայրենի, որ հագնված էր ուխտի բուրդ և գոռում է, որքան ուժ ունի, նա պետք է հագներ նման հագուստ, մի մարդ հագնված փափուկ շորեր, ովքեր հագնում էին փափուկ հանդերձներ, ապրում էին թագավորների պալատներում, բայց նա ավելի մեծ է, քան թագավորները»։ Վկայում է Հիսուսը. «Ապա ինչ տեսնելու դուրս գնացիք, մի մարդ փափուկ շորերով հագնված, ահա փափուկ հագնողները թագավորների տներումն են»։ «Բայց ինչ տեսնելու դուրս գնացիք, մի մարգարե»։ «Այո, ասում եմ ձեզ, մարգարեից էլ ավելին»։ Հին ժամանակներում մարգարեները թագավորից ավելին էին համարվում. Հովանես Մկրտիչը թագավորից ավելին էր, և նույնիսկ մարգարեներից ավելին. նա ավելին էր, քան 5 տակարանի բոլոր մարգարեներն էին։ Իրականում Հովանեսը, ով վերջին բարձյալ քահանան էր և մարդկության ներկայացուցիչը, Ահարոնից էլ ավելի կարևոր անձ էր, որն առաջին բարձյալ քահանան էր։ Հիսուսը վկայում է, որ նա ծնվածների մեջ ամենամեծն է։ Ո՞վ էր մարդկության ներկայացուցիչը։ Հիսուսից բացի, ո՞վ էր մարդկանց մեջ ամենամեծը։ Հովանես Մկրտիչը. «Ասում եմ ձեզ, մարգարեից էլ ավելին, ահա ես իմ հրեշտակը ուղարկում եմ քո երեսի առաջին, որ քո ճանապարհը քո առաջին պատրաստ է»։ Հովանես Մկրտիչը վկայում է, որ մեղքի դեմ պայքարն ավարտված է. «Ահա Աստծո քառը, որ վեր է առնում աշխարհի մեղքը»։ Հովանես Մկրտիչը վկայեց, որ Հիսուսը վերցրել է աշխարհի մեղքը։ Մաթեոսի ավետարան 11:11. «Ճշմարիտ ասում եմ ձեզ, կանանց ծնածների մեջ չի վերկացել Հովանես Մկրտչից մի մեծը»։ Միթե կանանց ծնածների մեջ կար Հովանեսից մեծը։ Ինչ է նշանակում կանանց ծնածների մեջ։ Այն նշանակում է բոլոր մարդկանց մեջ։ Ադամից և Եվայից բացի բոլոր մարդիկ ծնվել են կնոջից։ Այո, բոլոր ծնված մարդկանց մեջ Հովանես Մկրտչից մի մեծը չկա։ Դրա համար էլ նա դարձավ վերջին բարձյալ քահանան և մարդկության ներկայացուցիչը։ Հովանես Մկրտիչը բարձյալ քահանա էր, մարգարե և մարդկության ներկայացուցիչ։ 5 տակարանում Ահարոնը և իր որդիները Աստծո կողմից նշանակված էին հավիտենական ծառայության։ Բոլոր մեղքերը պետք է մակրվեին Ահարոնի և նրա որդիների միջոցով։ Այդպիսին էր Աստծո կամքը։ Իսկ եթե եգիպտացիներից մեկը փորձում էր մտնել սրբարան, ապա անպատճառ մահանում էր։ Նրանք կարող էին միայն փայտ հավաքել և տեղադրել զոհասեղանի համար։ Հանում էին կենդանիների մաշկը, հավաքում էին ճարպը և կենդանու փորոտիկը թափում ճամբարից դուրս։ Եթե նրանք համարձակվեին կատարել քահանայի ծառայությունը, կմահանային։ Դա էր Աստծո կամքը։ Նրանք իրավունք չունեին հատել գիծը։ Ոչ ոք այնքան չբարձրացավ, որքան Հովանես Մկրտիչը։ Նա մահկանացուների մեջ ամենամեծն էր, բայց Հովանես Մկրտչի օրերից մինչև հիմա երկնքի արքայությունն ուժով է առնվում, և ուժովները հափշտակում են նրան։ Մարդկության փրկությունն իրականացավ, երբ Հովանես Մկրտիչը մկրտեց Հիսուսին, և ամեն նրան հավատացող կարող է մտնել երկնքի արքայություն, որովհետև հավատքով նրանք արդարանում են։ Հիմա եկեք տեսնենք, թե ինչ էր վկայում Հովանեսի մասին իր հայրը։ Ենթավերնագիր. Հովանեսի հայր
Զաքարիայի վկայությունը Ղուկասի ավետարան 1:67-80 Եվ նրա հայրը Սուրբ Հոգիով լցվեցավ, մարգարեացավ եւ ասեց. Օրհնյալ է Իսրայելի Տեր Աստվածը, որ այցելության եկավ եւ փրկություն արավ իր ժողովրդի համար, եւ փրկության եղջյուր վերկացրեց մեզ համար իշ Դավիթ ծառայի տանը, ինչպես որ խոսեց Հավիտենից իր Սուրբ Մարգարեների բերանովը. Փրկություն մեր թշնամիներիցը եւ բոլոր մեզ ատողների ծերիցը, որ մեր հայրերի վրա ողորմություն անե եւ իր Սուրբ ուխտը հիշե, այն երթումը, որ մեր հայրը Աբրահամին երթվավ, որ մեզ տա, որ մեր թշնամիների ձեռից ազատված աներկյուղ պաշտենք իրեն սրբությունով եւ արդարությունով նրա առաջին մեր կյանքի բոլոր օրերումը։ Եվ դու, երեխա, բարձրալ մարգարե կոչվիս, որովհետև կգնաս Տիրոջ երեսի առաջից նրա ճանապարհները պատրաստելու, որ նրա ժողովրդին տաս փրկության գիտությունը իրենց մեղքերի թողության մեջ, մեր Աստծո կտած ողորմության համար, որով ծագող արեգակը վերևից այցելեց մեզ, որ լույս տա խավարումը եւ մահի ստվերումը նստողներին, որ մեր ոտները դեպի խաղաղության ճանապարհն ուղե, եւ երեխան աճում էր եւ զարգանում էր հոգիով, եւ անապատներումն էր, մինչեւ այն օրը, որ նա երևեցավ Իսրայելին։ Զաքարիան մարգարեացավ երկու բան։ Նա մարգարեացավ, որ բոլորի թակավորն է գալու։ 68-ից 73 համարները ասում են, որ Աստված չի մոռացել իր խոստումները, եւ Հիսուսը, ինչպես Աստված խոստացել էր Աբրահամին, ծնվելու է կույս Մարիամից եւ փրկելու է ժողովրդին թշնամու ձեռքից։ 74 հատված. Որ մեզ տա, որ մեր թշնամիների ձեռից ազատված աներկյուղ պաշտենք իրեն սրբությունով եւ արդարությունով։ Սա Աբրահամին տված Աստծո խոստման հիշեցումն էր, եւ նա մարգարեանում է. Որ մեզ տա, որ մեր թշնամիների ձեռից ազատված աներկյուղ պաշտենք իրեն։ 76 համարը ցույց է տալիս Զաքարիայի մարգարեությունը որդու վերաբերյալ։ Եվ դու, երեխա, Բարձրալ մարգարե կոչվիս, որովհետև կգնաս Տիրոջ երեսի առաջից նրա ճանապարհները պատրաստելու, որ նրա ժողովրդին տաս փրկության գիտությունը իրենց մեղքերի թողության մեջ, մեր Աստծո կտած ողորմության համար, որով ծագող արեկակը վերևից այցելեց մեզ, որ լույս տա խավարումը եւ մահի ստվերումը նստողներին, որ մեր ոտները դեպի խաղաղության ճանապարհն ուղե։ Այստեղ նա ասում է, որ նրա ժողովրդին տաս փրկության գիտությունը իրենց մեղքերի թողության մեջ։ Եվ ով է տալու այս փրկության գիտությունը։ Հովանես Մկրտիչը, հասկանում եք սա։ Հովանես Մկրտիչն Աստծո խոսքի միջոցով տալիս է մեզ այն գիտությունը, որ Հիսուսն Աստծո որդին է, որը վերցնում է աշխարհի մեղքը։ Եկեք կարդանք Մարկոսի ավետարան 1:1-5։ Աստծո որդի, Հիսուս Քրիստոսի ավետարանի սկիզբը, ինչպես գրված է մարգարեներում, ահա ես իմ հրեշտակն ուղարկում եմ քո երեսի առաջից, որ պատրաստե քո ճանապարհը քո առաջին։ Կանչողի ձայնն անապատում է պատրաստ արեք Տիրոջ ճանապարհը եւ շիտակ արեք նրա շավիղները։ Հովանեսը անապատումը մկրտում էր եւ ապաշխարության մկրտություն քարոզում մեղած թողության համար եւ գնում էր նրա մոտ Հրիաստանի բոլոր երկրներին եւ ամեն Երուսաղեմացիք եւ ամենքը նրանց մկրտվում էին Հորդանան գետումը իրենց մեղքերը խոստովանելով։ Երբ իսրայելացիները լսեցին Հովանեսի խոսքերը, յետ դարձան իրենց հետանոս կուրքերից և մկրտվում էին Հովանես Մկրտչի ձեռքով, բայց Հովանեսը վկայում էր. Ես ձեզ մկրտում եմ ջրով, որ դուք վերադառնաք Աստծուն, բայց Աստծո որդին գալու է ինձնից մկրտություն ընդունելու, որ ձեր բոլոր մեղքերը փոխանցեմ նրան, և եթե հավատաք նրա մկրտությանը, ձեր բոլոր մեղքերը կփոխանցվեն նրան, ինչպես որ դրանք փոխանցում էին հին կտակարանում կենթանու գլխին ձեռք դնելու միջոցով։ Ահա թե ինչ էր վկայում Հովանեսը։ Հիսուսի մկրտությունը Հորդանան գետում նշանակում էր, որ նա մկրտվեց մահի գետում։ Թաղումներին երկում ենք, քաղցր երազում կհանդիպենք գեղեցիկ ափին, կհանդիպենք այդ գեղեցիկ ափին։ Երբ մահանանք, անցնելու ենք Հորդանան գետով։ Հորդանան գետը մահվան գետն է։ Հիսուսը մկրտվեց այս գետում, քանի որ հենց այս գետում նա վերցրեց աշխարհի մեղքը, իսկ մեղքի վարձքը մահն է։ Ենթավերնագիր Մկրտություն, որով փոխանցվեցին մեր մեղքերը։ Մատթեոսի ավետարան 3:13-17։ Այն ժամանակ Հիսուսը Գալիլեայից եկավ Հորդանան Հովանեսի մոտ նրանից մկրտվելու։ Եվ Հովանեսն արգելում էր նրան եւ ասում. «Ինձ պետք է քեզնից մկրտվել, եւ դու ինձ մոտ ես գալիս»։ Եվ Հիսուսը պատասխան տվավ եւ ասեց նրան. «Թույլ տուր հիմա, որովհետեւ այսպես է վայելում մեզ, որ ամեն արդարություն կատարենք»։ Այն ժամանակ թույլ տվավ նրան։ Եվ մկրտվելուց հետո շուտով Հիսուսը դուրս եկավ ջրիցը, եւ ահա երկինքը բացվեցավ նրա համար, եւ նա տեսավ Աստծո հոգին,
որ վայր էր իջնում աղավնու պես և գալիս նրա վրա։ Եվ ահա երկնքիցը ցայն եկավ, որ ասում էր. «Դա է իմ սիրելի որդին, որին ես ավանեցի»։ Հիսուսը գնաց հորդանան և մկրտվեց Հովանես մկրտչի ձեռքով։ Նա պատվիրեց Հովանեսին. «Մկրտիր ինձ»։ Բայց Հովանեսը պատասխանեց. «Ինձ պետք է քեզնից մկրտվել, և դու ինձ մոտ ես գալիս»։ Երկնքի և երկրի բարձյալ քահանաները հանդիպել էին իրար։ Եբրայեցի սկրքի համաձայն, Հիսուս Քրիստոսը հավիտենական բարձրյալ քահանա է, Մելքիսեդեկի կարգի պես։ Սա նշանակում է, որ Հիսուսը մարդկային սերնդաբանություն չունի։ Նա Ահարոնի սերնդից չէր և ոչ էլ մեկ ուրիշի, նա Աստծո որդին էր, մեր ստեղծիչը։ Հիսուսը թողեց իր երկնային փառքը և եկավ աշխարհ մեզ փրկելու։ Նրա աշխարհ գալու նպատակն այն էր, որ ազատեր Սատանայի կողմից խապվածներին։ Նա մկրտվելով Հովանես Մկրտչի կողմից իր վրա վերցրեց աշխարհի մեղքը։ Եվ Հիսուսը պատասխան տվավ և ասեց նրան. «Թույլ տուր հիմա, որովհետև այսպես է վայելում մեզ, որ ամեն արդարություն կատարենք»։ Այն ժամանակ թույլ տվավ նրան. «Թույլ տուր հիմա»։ «Թույլ տուր»։ Հիսուսը խոնարհվեց մարդկության ներկայացուցչի առջև, որ մկրտվի։ Հին Կտակարանում, երբ զոհաբերվում էր կենդանի մեղքի քավության համար, քահանան և մեղավոր մարդը պետք է իրենց ձեռքերը դնեին այդ կենդանու գլխին և իրենց մեղքերը փոխանցեին դրան։ Ձեռքերը դնել նշանակում է փոխանցել։ Հովանես Մկրտիչը մկրտեց Հիսուսին։ Սա նույն հին կտակարանի ձեռքերը դնելու օրինակն էր. փոխանցել, թաղվել, լվացվել, զոհաբերել։ Սրանք ունեն նույն իմաստը։ Նոր կտակարանը իրականությունն է, իսկ հին կտակարանը իրականության ստվերը։ Երբ հին կտակարանում մեղավոր մարդն իր ձեռքը դնում էր զոհաբերվող կենդանու գլխին, նրա մեղքերը փոխանցվում էին այդ կենդանուն, իսկ կենդանուն սպանում էին։ Զոհաբերվող կենդանին զոհաբերվում էր իրեն փոխանցված մեղքերով հանդերձ։ Եթե մեղքերը փոխանցում էին կենդանուն, արդյոք կենդանի զոհաբերող մարդն այլևս մեղավոր չէր։ Այո, եկեք ենթադրենք, որ այս թաշկինակը մեղքն է, իսկ բարձրախոսը զոհաբերվող այծը։ Երբ ես ձեռքս դնում եմ այս բարձրախոսի վրա, ապա այս մեղքը փոխանցում է նրան։ Դա Աստծո ծրագիրն էր։ Դրեք ձեր ձեռքերը։ Հին Կտակարանի ժամանակներում, եթե մեկը ցանկանում էր ազատվել իր մեղքերից, ապա անշուշտ պետք է իր ձեռքերը դներ զոհաբերվող կենդանու գլխին։ Այդ արարողությունից հետո նա մակրվում էր իր մեղքերից։ Նմանապես, Հիսուսի մկրտությունը լվանում է և փոխանցում է աշխարհի մեղքերն իր վրա։ Ահա թե իրականում այն ինչ է նշանակում։ Եվ միթե աշխարհի բոլոր մեղքերը փոխանցվեցին Հիսուսին իր մկրտության միջոցով։ Այո, բոլոր մեղքերը փոխանցվեցին Հիսուսին, և բոլորն ազատվեցին մեղքի ծանրությունից։ Դա նույնն էր, ինչ Հին Կտակարանում զոհաբերվող կենդանուն մեղքերի փոխանցումը։ Հիսուսը Գալիլեայից եկավ Հորդանան և ասեց. «Թույլ տուր հիմա, որովհետև այսպես է վայելում մեզ, որ ամեն արտարություն կատարենք»։ Մատթեոսի ավետարան 3:15։ Հետո Հովանեսը մկրտեց Հիսուսին։ Նա ասում է Հովանեսին, որ այդպիսով կատարվում է արտարությունը։ Ամեն արտարություն նշանակում է ամենաճիշտ եղանակով, որովհետև այսպես է վայելում։ Նշանակում է մկրտության միջոցով ամեն արտարություն կկատարվի։ Նշանակում է, որ Հովանեսի համար արտար կլիներ մկրտել Հիսուսին, իսկ Հիսուսի համար մկրտվել Հովանեսի կողմից, որպեսզի աշխարհի մեղքերն անցնեն իրեն։ Աստված մեղքերի թողություն է տալիս Հիսուսի մկրտության, նրա խաչի վրա զոհաբերության և մեր հավատքի հիման վրա։ Բոլոր մարդիկ տարապում են մեղքի պատճառով։ Հետևաբար, դու, որպես մարդկության ներկայացուցիչ և Ահարոնի ժառանգ, մարդկանց մեղքի թողության համար պետք է մկրտես ինձ։ Ես պետք է քեզանից մկրտություն ընդունեմ, և այդ ժամանակ փրկության ծրագիրը կիրականանա։ «Հասկանում եմ», պատասխանում է Հովանեսը։ Եվ Հովանեսը մկրտում է Հիսուսին։ Նա իր ձեռքերը դնում է Հիսուսի գլխին և նրան փոխանցում աշխարհի բոլոր մեղքերը։ Այսպիսով Հիսուսը դառնում է մեր փրկիչը և ազատում մեզ բոլոր մեղքերից։ Հիմա, հավատալով Հիսուսի փրկչարար քայլին, կարող ենք ազատվել մեր մեղքերից։ Դուք հավատո՞ւմ եք։ Ամբողջ մարդկության ներկայացուցչի Հովանեսի կողմից Հորդանան կետում մկրտվելուց հետո Հիսուսը ճանապարհորդեց և քարոզեց ավետարանի 3.5 տարի, իր մարմնում տանելով աշխարհի մեղքերը։ Անառակության մեջ բռնված կնոջը ասում է. «Ես էլ չեմ քեզ դատապարտում»։ Նա չի դատապարտում կնոջը, որովհետև նա արդեն իր վրա էր վերցրել նրա մեղքերը և պատրաստում էր խաչվել դրանց համար։
Միշնա աղոթում էր Գեցեմանի պարտեզում 3 անգամ խնդրեց, որ հայրը հերացնի Աստծո տարաստանի բաժակը, բայց հետո ասում է. Սակայն ոչ թե ինչպես ես եմ կամենում, այլ ինչպես դու. Ենթավերնագիր. Ահա Աստծո քառը, որ վեր է առնում աշխարհի մեղքը. Հովանու ավետարան 1:29. Հետևյալ օրը Հովանեսը տեսնում է Հիսուսին իրեն մոտ գալիս եւ ասում է. Ահա Աստծո քառը, որ վեր է առնում աշխարհի մեղքը. Հովանես մկրտիչը մկրտում է Հիսուսին, իսկ հաջորդ օրը Հիսուսը գալիս է նրա մոտ եւ Հովանեսն ասում է մարդկանց. Ահա Աստծո քառը, որ վեր է առնում աշխարհի մեղքը. Դա Հովանեսի վկայությունն էր. Աստծո որդին եկավ աշխարհ եւ վերցրեց բոլորի մեղքերը. Հովանես մկրտիչը նորից վկայում է. Հետևյալ օրը դարձյալ կանգնած էր Հովանեսը եւ նրա աշակերտներից է երկուսը եւ մտիկ տվավ Հիսուսին, որ մանր գալիս եւ ասեց. Ահա Աստծո քառը. Հովանու 1:35-36. Աստծո քառը նշանակում է Հիսուսի իրական էությունը, այսինքն հին կտականի զոհաբերությունը, որը մահանալու էր Իսրայելի մեղքերի համար։ Մեր բոլորի համար Աստծո որդին եւ մեր Ստեղծիչը եկավ վերցնելու մեր մեղքերը, աշխարհի ստեղծումից մինչև վերջ, թերություններից մինչև հանցանքները։ Նա քավեց բոլորի մեղքերն իր մկրտությամբ եւ խաչի արյունով։ Հիսուսը վերցրեց մեր բոլոր մեղքերը եւ տվեց հավատացյալներին կատարյալ փրկություն։ Սա հասկանում եք, Աստծո քառը, որ վեր է առնում աշխարհի մեղքը։ Մոտ 2000 տարի առաջ Հիսուսը ծնվեց եւ 30 թվականին վերցրեց մեր բոլորի մեղքերը։ 1 թվականին ծնվեց Հիսուսը, այդ ժամանակը կոչվում է Քրիստոսի ծնունդից առաջ։ 30 թվականին Հովանես Մկրտիչը մկրտեց Հիսուսին եւ հաջորդ օրը ասում է մարդկանց. Ահա Աստծո քառը, որ վեր է առնում աշխարհի մեղքը։ Նա ասում է, որ մարդիկ հավատան Հիսուսին, որը ազատել է մեզ մեր մեղքերից։ Նա վկայում է, որ Հիսուսն Աստծո որդին է, մեկը, ով քավեց մեր բոլոր մեղքերը։ Հիսուսը վերցրեց մեր մեղքերը եւ վեր դրեց մեղքի դեմ մեր հավիտենական պայքարին։ Եվ քանի որ Հիսուսը վերցրեց մեր մեղքերը, մենք հիմա անմեղ ենք։ Հովանես Մկրտիչը վկայում է, որ Հիսուսը վերցրել է մեր բոլորիս մեղքերը։ Սա վկայության համար եղավ, որ այն լույսի համար վկայ է, որ ամենքը նրանով հավատան։ Հովանու ավետարան 1:6-7. Առանց Հովանու վկայության, ինչպես պիտի կարողանայինք գիտենալ, որ Հիսուսը վերցրել է մեր մեղքերը։ Աստվածաշունչն ասում է, որ նա մահացավ մեր համար, բայց միայն Հովանես Մկրտիչն է հստակորեն վկայում, որ նա վերցրել է մեր մեղքերը։ Շատերն են վկայում Հիսուսի մահվան համար, բայց միայն Հովանեսն էր, որ վկայում էր դա, երբ դեռ Հիսուսը կենդանի էր։ Իհարկե, Հիսուսի աշակերտները նույնպես վկայում էին Հիսուսով փրկությունը։ Նրանք վկայում էին, որ նա վերցրել է մեր մեղքերը եւ որ նա մեր փրկիչն է։ Հիսուսը վերցրեց մեր մեղքերը։ Դուք դեռ 100 տարեկան չեք, այնպես չէ՞։ Հիսուսը վերցրեց աշխարհի մեղքերը, երբ 30 տարեկան էր։ Եկեք ենթադրենք, որ Հիսուսի ծնունդից 4000 տարի առաջ առաջին մարդը ստեղծվեց, իսկ Հիսուսի ծնունդից անցել է մոտ 2000 տարի։ Մենք չգիտենք, թե մեր երկիրը դեռ քանի տարի կգոյատևի, բայց որ այն ունենալու է ավարտ, դրանում կասկած չկա։ Նա ասում է. «Ես եմ Ալֆան եւ Օմեգան, սկիզբը եւ վերջը, առաջինը եւ վերջինը»։ Հայտնություն 22:13. Այնպես որ վերջն անխուսափելի է, եւ հիմա մենք ապրում ենք 2008 թվականի մեջ։ Քրիստոսը վերցրեց մեր մեղքերը 30 թվականին եւ իր մկրտությունից 3 տարի անց մահացավ խաչի վրա։ Ահա Աստծո քառը, որ վեր է առնում աշխարհի մեղքը։ Նա վերցրեց աշխարհի մեղքը։ Մենք արդեն 2000 տարի հեռացել ենք Հիսուսի ծննդյան թվից եւ ապրում ենք 2000 տարի անց, ինչ նա վերցրել մեր մեղքերը։ Մենք դեռ մեղանչում ենք, սակայն Հիսուսը, որպես Աստծո քառ, արդեն վերցրել է մեր բոլոր մեղքերը։ Մենք սկսում ենք մեղք կործել մեր ծնված օրվանից։ Միթե մենք իրոք մեղանչում ենք մեր ծնված օրվանից։ Այո, դա ճիշտ է։ Եկեք տեսնենք այդ ամբողջ գործընթացը։ Այսօք, մինչև 10 տարեկանը մարդը մեղանչում է։ Այո, մեղանչում է։ Իսկ այդ մեղքերը փոխանցվել են Հիսուսին, թե ոչ։ Այո, փոխանցվել են։ Եվ քանի որ բոլոր մեղքերը փոխանցվել են Հիսուսին, նա դարձել է մեր փրկիչը։ Եթե Հիսուսն իր վրա վերցրած չլներ մեր մեղքերը, ինչպես կարող էր դառնալ մեր փրկիչը։ Բոլոր մեղքերն առանց բացառության փոխանցվեցին Հիսուսին։ Միթե մենք մեղքեր ենք գործում 11-20 տարեկաններում։ Այո, մենք մեղքեր ենք գործում մեր մտքում եւ մեր գործերում։ Մենք դա շատ լավ ենք անում։ Մեզ ասում են մեղք չգործել, բայց մենք մեր բնույթով չենք կարող չմեղանչել։
Աստված ասում է, որ բոլոր այդ մեղքերը փոխանցվել են Հիսուսին։ Նա գիտեր, թե ինչպիսի մեղավոր գեներ ենք մենք ժառանգել, եւ ուստի բոլոր մեր մեղքերը մեկն միշտ փոխանցվեցին Հիսուսին։ Ենթադրենք, որ մեր կյանքի տևողությունը կազմում է մոտ 70 տարի։ Եթե իրար գումարենք այդ 70 տարիների ընթացքում մեր կործած մեղքերը, պատկերացնում եք, թե որքան ծանր կլինի մեր մեղքերի զամբյուղը։ Եթե այն լցնենք 8 տոննա տարողության բեռնատարի մեջ, մեզ հավանաբար պետք կլինի ավելի քան 100 նման բեռնատար։ Ուղղակի պատկերացրեք, թե որքան մեղք ենք կործում մեր ամբողջ կյանքի ընթացքում։ Մեր մեղքերը աշխարհի մեղքի մի մասն են։ Մենք մեղքի մեջ ենք մեր ծնված օրվանից, բայց դրանք էլ աշխարհի մեղքերի հետ փոխանցվել են Հիսուսին։ Ենթավերնագիր. Մարդկանց Փրկիչ, Հիսուս Քրիստոս։ Հիսուսն ասում է, որ եկել է աշխարհ մաքրելու բոլոր մեղքերը, բայց Հիսուսը չէր կարող մաքրել ինքն իրեն, եւ Աստված ուղարկեց իր ծառային Հովանեսին, ով մարդկության ընտրյալ ներկայացուցիչն էր։ Ինչպես գրված է, նրա անունը կոչվի Սքանչելի, Խորհրդական, Ամենակարող Աստված։ Իր իմաստությամբ եւ ինքնակամությամբ Աստված որոշեց Հիսուսից առաջ ուղարկել մարդկանց ներկայացուցիչին։ Միտե սա Աստվածային փրկության մեծ նախասահմանման հրաշքը չէ։ Ինչ հրաշալի է, այնպես չէ՞։ Մկրտվելով Հովանես Մկրտչի կողմից եւ մահանալով խաչի վրա, Հիսուսը լվաց մեր բոլոր մեղքերը եւ բոլորին մեկն միշտ պարգեւեց ազատություն։ Խորհենք այս մասին։ Մտածեք ձեր 20-ից 30 տարեկան կործած մեղքերի մասին. 30-ից 40, 40-ից 60, 70 եւ 100։ Նաեւ մտածեք ձեր երեխաների կործած մեղքերի մասին։ Միտե Հիսուսը վերցրել է բոլոր այս մեղքերը։ Այո, վերցրել է։ Նա Հիսուս Քրիստոսն է, մարդկության Փրկիչը։ Աստծո ծրագրի համաձայն Հովանես Մկրտիչը մեր բոլոր մեղքերը փոխանցեց Հիսուսին։ Աստծո ծրագրի համաձայն Հովանես Մկրտիչը մեր բոլոր մեղքերը փոխանցեց Հիսուսին, եւ մենք էլ հավատալով նրան կարող ենք փրկվել մեր մեղքերից։ Դուք ընդունում եք, որ մեղավոր եք։ Հավատում եք, որ ձեր մեղքերը փոխանցվել են Հիսուսին։ Դուք այլևս մեղավոր չեք, որովհետև Հիսուսը ձեզ ազատել է ձեր մեղքերից։ Ո՞վ է համարձակվում ասել, որ աշխարհում դեռ մեղք կա։ Հիսուսը վերցրեց աշխարհի բոլոր մեղքերը։ Նա գիտեր, որ մենք մեղքեր ենք կործելու նաև ապագայում։ Դրա համար նա վերցրեց նաև մեր ապագա մեղքերը։ Մեզանից շատերը դեռ 50 տարեկան չկան, ոմանք չեն ապրել նույնիսկ իրենց կյանքի կեսը, բայց շատերը, ես էլ ձեր հետ, այնպես ենք խոսում, կարծես ապրել ենք հավիտյան։ Շատերն ապրում են անհանգիստ կյանքով։ Թույլ տվեք բացատրեմ, որքան է թիտեր կյանքի կեսը։ Մոտ 12 ժամ։ Աստված իմ, ես հանդիպեցի մեկին, եւ նա փորձեց ինձ գցել թիտերներից ուղակը։ Ուզում էր ինձ սատկեցնել, եւ ես գրեթե մահանում էի։ Եվ գիտեք, ես երբեք նման կոպիտ անձնավորություն չէի տեսել, մտածում էր թիտերնիկը։ Այս թիտերնիկն ապրեց միայն 12 ժամ, եւ անընդհատ խոսում էր, իսկ կյանքի կեսն արդեն անցել էր։ Երեկոյան ժամը 7-ի եւ 8-ի կողմերը թիտեռնիկն արդեն մոտ էր իր մահվան շեմին։ Եվ որոշ ժամանակ անց, ահա եւ մահ։ Որոշ թիտեռնիկներ ապրում են մինչեւ 20 ժամ, մյուսներն էլ 21։ Մի քանիսն էլ կարող են ապրել մինչեւ 24 ժամ։ Դրանք կարող են խոսել իրենց կյանքի մասին, բայց մեր համար որքան անհետեթ է թվում նման պատմությունը։ Մենք, որ ապրում ենք 70 կամ 80 տարի, կարող ենք մտածել, ինձ մի ծիծաղացրու, թիտեռի կյանքը ոչինչ է մեր համար։ Հիմա եկեք այս առակը համեմատենք մեր եւ Աստծո հետ։ Աստված հավիտենական է։ Նա է որոշում աշխարհի ստեղծումը եւ ավարտը։ Եվ քանի որ նա ապրում է հավիտենականության մեջ, նրա համար չկա ժամանակ եւ ժամանակային սահմանափակումներ։ Նա մեզ նայում է իր հավիտենականության միջից։ Մի անգամ նա վերցրեց աշխարհի մեղքը, մահացավ խաչի վրա եւ ասեց. «Կատարված է»։ Նա հարություն առավ 3-րդ օրը եւ համբարձվեց երկինք։ Հիմա Հիսուսը հավիտենականության մեջ է։ Նա այնտեղից նայում է մեզ։ Միգուցե մեկը մտածում է. «Աստված իմ, որքան մեղքեր եմ գործել իմ 20 տարիների ընթացքում, կամ ես իմ 30 տարիների ընթացքում շատ մեղքեր եմ գործել»։ Շատ-շատ մեղքեր։ Ինչպես կարող է Աստված ինձ ներել։ Բայց մեր Տերը նայում է հավիտենականությունից եւ ասում. «Ինձ մի ծիծաղացրեք, ես ոչ միայն ձեր մեղքերն եմ ներել, այլ նաեւ ձեր հայրերի եւ ձեր գալիք սերունդների մեղքերը, որտեղ չեն ծնվել»։ Նա խոսում է մեր հետ հավիտենականությունից։ Հավատո՞ւմ եք սրան։ Հավատացեք եւ ստացեք փրկության ձերի պարգևը։ Մտեք երկնքի արքայություն։ Մի սահմանափակեք ձեզ ձեր մտքերով, այլ հավատացեք Աստծո խոսքին, որովհետեւ այսպես է վայելում մեզ, որ ամեն արտարություն կատարենք։ Աստծո կառը, որ վերցրել է աշխարհի մեղքերը, արդեն իրականացրել է արտարությունը։ Հիսուսը վերցրեց աշխարհի մեղքը։ Այո թե ոչ։ Այո,
նա վերցրել աշխարհի մեղքը։ Հիսուս Քրիստոսը վերցրեց աշխարհի բոլոր մեղքերն իր մկրտությամբ։ Պոնտացի Պիլատոսի պալատում դատապարտվեց մահվան և խաչվեց խաչապայտի վրա։ Եվ նրանք առան տարան Հիսուսին։ Եվ խաչապայտը ինքը վերկալած դուրս գնաց այն տեղը, որ Գագատն էր ասում, որ եբրայերեն Գողգոթա է կոչվում։ Այնտեղ խաչ հանեցին նրան և նրա հետ երկու ուրիշին, այս կողմին և այն կողմին, և Հիսուսին մեջ տեղը։ Պիլատոսը մի տախտակել գրեց և խաչի վրա դրավ և գրված էր. Հիսուս Նազովրեցի թագավոր հրեայից։ Եվ այս տախտակը հրեաներից շատերը կարդացին, որովհետև քաղաքին մոտ էր այն տեղը, ուր որ Հիսուսը խաչվեցավ, և գրված էր եբրայերեն, հունարեն և լատիներեն։ Հովանու ավետարան 19:17-20։ Եկեք տեսնենք, թե ինչ տեղի ունեցավ խաչի վրա։ Սրանից հետո Հիսուսն իմանալով, որ ամեն բան արդեն լրացած է, որպեսզի գրվածը կատարվի, նա մեր մեղքերը վերցրեց գրվածի համաձայն, ասեց. Ծարավեմ, և մի աման կար քացախով լիքը, և նրանք մի սպունգ լցրին քացախով և սոպայի մշտիկի վրա դրած նրա բերանին մոտեցրին։ Եվ երբ որ Հիսուսը քացախն առավ, ասեց, կատարված է, և գլուխը խոնարեցրեց, հոգին ավանդեց։ Հովանու ավետարան 19:28-30։ Քացախն ընդունելուց հետո ասեց, կատարված է, և գլուխը խոնարեցրեց ու հոգին ավանդեց, նա մահացավ։ Երրորդ օրը նա հարություն առավ և համբարձվեց երկինք։ Եբրայեցի 10:1-9։ Որովհետև օրենքը գալու բարիքների շուկն ունենալով, ոչ թե այն բաների հատուկ կերպարանքը, ամեն տարի մատուցված միևնույն պատարակներով է, չէր կարող կատարյալ անել մատուցանողներուն, ապա թե ոչ կդատարային մատուցանելուց, որովհետև պաշտոն մատուցանողներն էլ մեղքի խժմտանք չէին ունենա, մեկ անգամ սրբված լինելով, բայց նրանցով ամեն տարի մեղքերի հիշատակ էր լինում։ Վասնզի անկարելի է, որ նոխազների և ցուլերի արյունը մեղքերի վերառնե։ Նրա համար աշխարհ մտնելիս ասում է. «Զո և պատարակ չկամեցար, բայց մի մարմին պատրաստեցիր ինձ համար. Ողջակեզների և մեղքի համար պատարակների չհաճեցիր. Այն ժամանակ ասեցի, թե ահա գալիս եմ, գրքի տոմսումը գրված է ինձ համար քո կամքն անելու, ով Աստված»։ Վերևում նասելով, թե զոհի և պատարակի և ողջակեզների և մեղքի համար պատարակների չկամեցար և չհաճեցիր նրանց, որոնք օրենքի համեմատ մատուցանվում են, այն ժամանակ ասում է, ահա գալիս եմ քո կամքն անելու, ով Աստված, առաջինը թեն է գցում, որ երկրորդը հաստատ է։ Ենթավերնագիր Հավիտենական փրկություն։ Օրենքը կամ զոհաբերության համակարգը գալու բարիքների շուկն էր։ Հինգ տակարանի ոշխարների և այծերի զոհաբերությունը ցույց էին տալիս, որ Հիսուս Քրիստոսը գալու է և նմանապես վերցնելու է մեր մեղքերը, մեզ ազատելով դրանցից։ Հինգ տակարանի բոլոր մարդիկ՝ Դավիթ, Աբրահամ և բոլոր մյուսները, իմացան և հավատացին, թե ինչ է իրական զոհաբերության համակարգի իմաստը։ Այն ցույց էր տալիս նրանց, որ Մեսիան, Քրիստոսը, Քրիստոս նշանակում է օծյալ թագավոր, գալու է և վերցնելու իրենց բոլոր մեղքերը։ Նրանք հավատացին, որ մի օր ազատվելու են իրենց մեղքերից և փրկվեցին իրենց հավատքի շնորհիվ։ Օրենքը գալու բարիքների շուկն էր։ Մարդիկ հին ժամանակներում չէին կարող ամեն օր կամ ամեն տարի մատուցած զոհաբերություններով ազատվել մեղքերից։ Հետևաբար պետք էր, որ Աստծո որդին, որ նրա անարատ կառն էր, կար աշխարհ։ Հիսուսն ասեց, որ ինքը եկել է հոր կամքն անելու, ինչպես գրված էր Սրբ գրքում. «Ահա գալիս եմ քո կամքն անելու, ով Աստված, առաջինը թեն է գցում, որ երկրորդը հաստատ է»։ Մենք ազատվեցինք մեր մեղքերից, որովհետև Հիսուս Քրիստոսը վերցրեց դրանք, ինչպես գրված էր Հինգ Տակարանում, և որովհետև մենք հավատացինք նրան։ Կարդանք Եբրայեցիս 10:10, որ այն կամքովը մենք սրբվեցանք մեկ անգամ Հիսուս Քրիստոսի մարմնի պատարակովը։ Այդ կամքով մենք սրբվեցինք Հիսուս Քրիստոսի մարմնի զոհաբերության միջոցով։ Սրբվեցինք, թե ոչ։ Այո, սրբվեցինք։ Ինչ է սա նշանակում։ Հայր Աստվածն իր որդին ուղարկեց և մկրտության միջոցով նրան փոխանցեց աշխարհի մեղքերն, իսկ խաչի մահով դատապարտեց դրանք։ Այսպիսով նա ազատեց մեզ մեղքի տառապանքներից։ Դա Աստծո կամքն էր։ Մեզ ազատելու համար Հիսուսը զոհեց իրեն որպես հավիտենական զոհաբերություն, որպեսզի մենք մեկն միշտ լինենք սրբված։ Մենք սրբվեցինք, քանի որ Հիսուսը զոհաբերեց իրեն մեր մեղքերի համար և մահացավ մեր փոխարեն, որ մենք կյանք ունենանք։ Հինգ տակարանի զոհաբերությունը մատուցում էր ամեն օր, որովհետև ամենօրյա մեղքերը պահանջում էին նոր զոհաբերություններ։ Ենթավերնագիր
Պետրոսի ոտքերը լվալու հոգևոր իմաստը։ Հովանո ավետարանի 13-րդ գլխում կա մի պատմություն, որտեղ Հիսուսը լվանում է Պետրոսի ոտքերը։ Նա լվանում է Պետրոսի ոտքերը, որպեսզի ցույց տա, որ Պետրոսը ապագայում կործելու է մեղքեր, բայց նա արդեն ներել է նաև այդ բոլոր մեղքերը։ Հիսուսը գիտեր, որ Պետրոսը ապագայում կործելու է մեղքեր, եւ դրա համար նա ջուր է լցնում ամանի մեջ եւ լվանում նրա ոտքերը։ Պետրոսը փորձում է մերժել Հիսուսին, բայց Հիսուսն ասում է. «Ինչ որ ես անում եմ, դու հիմա չես իմանում, բայց սրանից հետո կիմանաս»։ Այս համարը նշանակում է, որ դու դեռ մեղքերս կործելու, դեռ մերժելու ես ինձ ու մեղքերս կործելու, նույնիսկ այն բանից հետո, երբ ես լվացել եմ քո բոլոր մեղքերը, մեղքես կործելու նույնիսկ իմ համբարձումից հետո, դրա համար ես լվանում եմ քո ոտքերը, որ սատանային զգուշացնեմ քեզ գայթակղությունների չտանի, քանի որ ես արդեն վերցրել եմ քո բոլոր մեղքերը, նույնիսկ քո ապագա մեղքերը»։ Դուք կարծում եք, որ նա լվաց Պետրոսի ոտքերը, որպեսզի ցույց տար մեզ, որ մենք պետք է ամեն օր ներողության աղոթք բարձրացնենք։ Ոչ, եթե մենք պետք է ամեն օր ապաշխարենք, ապա նշանակում է Հիսուսը ընմիշտ չի վերցրել մեր բոլոր մեղքերը, բայց Հիսուսն ասեց, որ մեզ սրբացրել է մշտապես։ Եթե մենք պետք է ամեն օր ապաշխարենք մեր մեղքերից, ապա ուրեմն վերադառնալու ենք հին գտակարանի ժամանակները։ Ո՞վ կարող էր արդարանալ այդ դեպքում։ Ո՞վ կարող էր կատարելապես ազատվել մեղքերից։ Նույնիսկ եթե հավատայինք Աստծուն, ո՞վ կարող էր ապրել առանց մեղքի։ Ո՞վ կարող է սրբանալ ամենօրյա ապաշխարությունով։ Մենք ամեն օր անդադար մեղանչում ենք եւ ուրեմն պետք է ամեն օր ամեն մի մեղքի համար ապաշխարության աղոթք արտասանենք։ Այդպես կարող ենք նիհարել մեր ամենօրյա խնդրանքներից։ Մենք ընդունակ ենք երեկոյան մոռանալու առավոտը կործած մեղքը եւ հաջորդ առավոտ մոռանալու անցյալ օրը կործած մեղքը։ Մարտեակը պարզապես չի կարող կատարելապես ապաշխարել բոլոր մեղքերից։ Հետևաբար Հիսուսը մկրտվեց եւ խաչի վրա զոհաբերեց իրեն, որ մենք կարողանանք մեկն միշտ սրբանալ։ Հասկանում եք սա։ Մենք մեկն միշտ ազատվեցինք մեր մեղքերից։ Պետք չէ, որ ամեն անգամ ապաշխարենք մեր մեղքերից։ Մենք փրկված ենք մեր մեղքերից հավատալով, որ Հիսուսը վերցրել է մեր բոլոր մեղքերը եւ կրել դրանց պատիժը։ Եվ ամեն քահանապետ ամեն օր կանգնած պաշտոն է կատարում, եւ նույն պատարակներն է մատուցանում շատ անգամ, որ երբեք չեն կարող մեղքեր վերառնել։ Բայց սա մեղքերի համար մեկ պատարակ մատուցանելով մշտընջենավորապես նստեց Աստծո աջ կողմը։ Եվ այսուհետև սպասում է, մինչև որ իշ բոլոր թշնամիներին իր ոտների պատվանդանը տրվի, որովհետև մեկ պատարակով հավիտյան կատարեց սրբողներին, բայց Սուրբ Հոգին էլ վկայում է մեզ, այն առաջուց ասելովը, թե սա է այն ուխտը, որ կտնեմ նրանց հետ այն օրերից հետո, ասում է Տերը, կտամ իմ օրենքներս նրանց սրտերի մեջ եւ նրանց խորհուրդների վրա կգրեմ նրանց, եւ ապա ասում է, նրանց մեղքերը եւ նրանց անօրինությունները էլ չեմ հիշի, բայց որտեղ որ սրանց թողություն կա, այնտեղ էլ մեղքի համար պատարակ պետք չէ։ Եբրայեցիս 10:11-18։ Ինչ է սա նշանակում։ Բայց որտեղ որ սրանց թողություն կա։ Սա նշանակում է, որ մեղքն ինքնին առանց բացառության ամբողջովին ներված է։ Աստված ջնջել է դրանք եւ ներել բոլորիս։ Հավատում եք սրան։ Բայց որտեղ որ սրանց թողությունը կա, այնտեղ էլ մեղքի համար պատարակ պետք չէ։ Հիմա ամփոփենք այս ամենը։ Եթե Հովանես Մկրտիչը իր ձեռքերը չտներ Հիսուսի վրա, այլ կերպ ասած, եթե չմկրտեր Հիսուսին, միթե մենք կստանայինք մեղքերի թողություն։ Ոչ, բացարձակապես ոչ։ Եկեք մի հետադարձ հայացք գցենք։ Եթե Հիսուսը չընտրեր Հովանեսին որպես ամբողջ մարդկության ներկայացուցիչ եւ չմկրտվեր նրա ձեռքով, միթե կկարողանար ջնջել մեր բոլոր մեղքերը։ Նա չէր կարողանա։ Աստծո օրենքն արդար է։ Նա չէր կարող պարզապես ասել, որ Հիսուսը մեր փրկիչն է եւ վերցրել է մեր բոլոր մեղքերը։ Ինչու Հիսուսը, Աստված, աշխարհ եկավ մարդկային մարմնով։ Նա եկավ, որ իր մարմնով մկրտվի եւ վերցնի մեր բոլոր մեղքերը։ Հիսուսը գիտեր, որ մեր մեղքերը երբեք իսպարտ չեն մաքրվի, եթե ինքն իրեն չմատուցեր որպես հավիտենական զոհաբերություն մեր մեղքերի համար։ Եթե Հիսուս Քրիստոսը չմկրտվեր, ապա մենք դեռ մեղքերի մեջ կլինեինք։ Եթե նա խաչվեր առանց վերցնելու մեր մեղքերն իր վրա, նրա մահը կլիներ անիմաստ։ Այն չէր կարողանա քավել մեր մեղքերը։ Բոլորովին անտեղի մահ կլիներ նրա մահը։ Եվ ուրեմն, երբ նա սկսեց իր հասարակական ծառայությունը 30 տարեկանում, նա նախ գնաց Հովանես Մկրտչի մոտ եւ մկրտվեց Հորդանան գետում։ Հիսուսն իր ծառայությունը սկսեց 30 տարեկանում եւ ավարտեց 33-ում։ Երբ 30 տարեկան էր, գնաց Հովանեսի մոտ եւ ասեց. «Թույլ տուր հիմա, որովհետեւ այսպես է վայելում մեզ, որ ամեն արդարություն կատարենք, որ ամեն մարդ արդարանա։ Հիմա մկրտիր ինձ»։
Հիսուս Քրիստոսը մկրտվեց, որ մարդկանց փրկեր մեղքերից և դրանց պատժից։ Եվ քանի որ Հիսուսը Հովանես Մկրտչի միջոցով մկրտվելով վերցրեց աշխարհի ամբողջ մեղքը, Աստված իր երեսը դարձրեց Հիսուսին, երբ նա մահանում էր խաչի վրա։ Աստված մարդկանց փրկության համար զոհեց իր միակ որդու։ Աստված սեր է, բայց նա պետք է թույլ տար, որ իր որդին մահանար։ 3 ժամ խավար տիրեց երկրում։ Մահանալուց առաջ Հիսուսն աղաղակեց եւ ասեց. «Էլի, էլի, լամա սաբակտանի»։ Այսինքն՝ իմ Աստված, ինչու թողեցիր ինձ»։ Հիսուսն իր ուսերի վրա վերցրեց մեր բոլոր մեղքերը եւ խաչի վրա կրեց դրանց ահավոր պատիժը։ Այսպիսով նա փրկեց մեզ։ Առանց Հիսուսի մկրտության նրա մահը կլիներ անիմաստ։ Եթե Հիսուսը մահանար խաչի վրա առանց մեր մեղքերն իր վրա վերցնելու, իր մահը չէր բերի մեզ փրկություն։ Մեզ կատարելապես փրկելու համար Հիսուսը մկրտվեց Հովանես Մկրտչի կողմից, ով հանդիսանում էր ամբողջ մարդկության ներկայացուցիչը, եւ ապա մեղքերի դատապ պատիժը կրեց խաչի վրա, որ ամեն իրեն հավատացող ունենա հավիտենական կյանք։ Հովանես Մկրտչի օրերից մինչ հիմա երկնքի թակավորությունը ուժով է առնվում, որովհետև Հովանես Մկրտիչը աշխարհի բոլոր մեղքը փոխանցեց Հիսուսին։ Մենք ստացանք մեղքերի կատարյալ թողություն։ Մենք հիմա կարող ենք Աստծուն կոչել Հայր եւ ազատորեն մտնել երկնային արքայություն։ Եբրայեցիս 10:18։ Բայց որտեղ որ սրանց թողությունը կա, այնտեղ էլ մեղքի համար պատարակ պետք չէ։ Դուք դեռ մեղավոր եք։ Հիմա, որ Հիսուսն ամբողջությամբ վճարել է ձեր պարտքը, միթե դեռ ուզում եք վճարել։ Մի արբեցող մարդ կար, ով մեծ պարտքերի մեջ էր ընկել, եւ մի օր նրա որդին մեծ հարստություն է ստանում եւ վճարում է հոր բոլոր պարտքերը, եւ նրա հայրն արդեն ամբողջովին ազատված էր իր պարտքերից։ Ահա այսպիսի արարք կատարեց Հիսուսը մեր համար։ Նա պետք եղածից ավելին վճարեց նախորոք։ Նա վճարեց ոչ միայն մեր ներկա մեղքի համար, այլ ամբողջ աշխարհի մեղքերի համար։ Իր մկրտության ժամանակ բոլոր այդ մեղքերը փոխանցվեցին իրեն։ Դուք դեռ մեղավոր եք։ Ոչ, դուք արդեն անմեղ եք։ Եթե հենց սկզբում գիտենայինք այս փրկության ավետարանը, որքան ավելի հեշտ կլիներ հավատքի կյանքում մեր համար։ Բայց հիմա այն կարծես նորություն լինի, եւ շատերը նույնիսկ զարմանում են, երբ լսում են այն։ Բայց սա նորություն չէ, այն գոյություն ուներ հենց սկզբից։ Պարզապես մենք չգիտենք դրա մասին։ Ջրի եւ հոգու ավետարանը միշտ եղել է Աստվածաշնչում եւ միշտ եղել է որպես ճշմարտություն։ Այն միշտ գոյություն ուներ։ Այն Աստվածաշնչում էր մեր ծնվելուց շատ առաջ։ Այն գոյություն ուներ ստեղծագործության ժամանակներից։ Ենթավերնագիր։ Հավիտենական փրկության ավետարանը։ Հիսուս Քրիստոսը ճնջել է մեր մեղքերը դեռ մեր ծնվելուց առաջ։ Նա վերցրեց դրանք ամբողջությամբ։ Դուք դեռ մեղքի մեջ եք։ Ոչ։ Իսկ ինչ կասեք ձեր վաղվա մեղքերի մասին։ Դրանք նույնպես ներառված են աշխարհի մեղքերի մեջ։ Եկեք մոռանանք վաղվա մեղքերը, մեր բոլոր կործած մեղքերը, անցյալ եւ ներկա, ներառված են աշխարհի մեղքերի մեջ, այնպես չէ՞։ Դրանք փոխանցվել են Հիսուսին։ Եվ միթե մեր վաղվա մեղքերն են փոխանցվել Հիսուսին։ Այո, նա վերցրեց մեր բոլոր մեղքերն առանց բացառության։ Նա փաշի թողել ոչ մի մեղք։ Ավետարանն ասում է, որ ամբողջ սրտով հավատանք, որ Հիսուսը մաքրել է մեր բոլոր մեղքերը եւ վճարել դրանց դիմաց։ Աստծո որդի Հիսուս Քրիստոսի ավետարանի սկիզբը։ Մարկոսի ավետարան 1:1։ Երկնքի ավետարանը ուրախ լուր է։ Նա հարցնում է մեզ. «Ես վերցել եմ ձեր բոլոր մեղքերը, ես ձեր փրկիչն եմ։ Դուք հավատո՞ւմ եք ինձ»։ Շատերի մեջ միայն քչերն ասեցին. «Այո, հավատում եմ»։ «Հավատում եմ, որովհետև դու ես»՝ դա ասում։ Այն անգամ պարզ է, որ ես անմիջապես հասկացա դա։ Ովքեր այսպես հավատացին, նմանվեցին Աբราհամին։ Բայց մյուսներն էլ ասեցին. «Ես չեմ կարող հավատալ սրան»։ Այս խոսքերն այնքան նոր են թվում եւ օտար։ Այդ ժամանակ նա հարցնում է. «Պարզապես ինձ ասա, ես վերցրել եմ ձեր բոլոր մեղքերը, թե ոչ»։ «Ինձ ասել են, որ դու վերցրել ես միայն սկզբնական մեղքը, այլ ոչ թե իմ ամենօրյա մեղքերը»։ «Դուք հավանաբար շատ խելացի եք, որպեսզի հավատաք ձեր լսածին»։ «Դուք գնալու եք դժոխք»։ «Եվ ես ասելու ոչինչ չունեմ»։ Մենք փրկվեցինք հավատալով նրա կատարյալ փրկությանը, իսկ նրանք, ովքեր պնդում են, որ դեռ մեղավոր են, գնալու են դժոխք։ Նրանք կատարել են իրենց ընտրությունը։ Փրկության ավետարանը սկսվում է Հովանես Մկրտչի վկայությունից։ Հիսուսը մկրտվեց Հովանես Մկրտչի կողմից եւ իր վրա վերցրեց մեր բոլոր մեղքերը, եւ հիմա մենք դրան հավատալով սրբված ենք։ Պողոս Առաքյալն այս մասին շատ էր խոսում Հիսուսի մկրտության մասին իր նամակներում։ Գաղատացիս 3:27։ «Վասնզի ամենքդ, որ Քրիստոսում մկրտվեցաք, Քրիստոսին հակածեք»։ Քրիստոսով մկրտվել
նշանակում է միանալ Քրիստոսին, հավատալով նրա մկրտությանը։ Երբ Հիսուսը մկրտվեց, Հովանես մկրտչի միջոցով մեր բոլոր մեղքերը փոխանցվեցին իրեն, եւ նա կատարելապես ճնջեց դրանք։ Ա Պետրոս 3:21։ Որի օրինակն, այսինքն մկրտությունը մեզ էլ հիմա ապրեսնում է, ոչ թե մարմնի աղտտենքցելով, այլ բարի խեշմտանքի վկայությունը առ Աստված, Հիսուս Քրիստոսի հարությունով։ Միայն նրանք, ովքեր հավատում են Հովանես մկրտչի վկայությանը, Հիսուսի մկրտությանը եւ խաչի վրա թափած այրանը, կունենան փրկության շնորհքը։ Հիսուսի մկրտությունն ընդունեք որպեսզիան օրինակ ձեր սրտերում եւ եղեք փրկված։ 5-րդ գլխի ավարտ։